Իմ լավ ընկեր, քո մոտ էլ հյուր ա եղել, Վարուժանը Մանուկյան։ Իմ շատ լավ ընկեր, իմ շատ տաղանդավոր լավ ընկերն է եւ հարազատ։ Տարիներ առաջ «Մի կաթիլ մեղր» հաղորդում կար, շատ ռեյտինգով հաղորդում էր, մենք իրար հետ էինք նկարահանվում բոլորս։ Գնացել էինք Կոբուլետի նկարահանումների եւ այդ կաֆեում բան ես ու Վարուժը մի հատ բան ունենք, էլի բեմական ապտակ ունենք, ոնց որ ես սենց խաղում եմ, ինքը խփում է, ես էլ խաղում եմ բան, ինքն էլ գոռգռում է բան։ Ուրեմն կաֆեում վրացիները նստած բան, այդ Կաբուլետիում այդ ափերինը լինում էր, չէ՞, նվագում էին, բան, պարում էին, բան։ Մենք խմբով գնացել էինք հերթական երեկոն անցկացնելու այդտեղ։ Ոնց որ սենց պահեցի, Վարուժը ապտակ էր, ես սկսեցի խաղալ այդ սեղանի վրա, աժդահա վրացի տղեկ է, ասես նստած խինկալին բան դրած։ Եկել էս տղեկը սենց վեր կոց, հա։ Էս մեկը եկավ ինձ սենց գրկեց ու սենց գնում են դեպի Վարուժը։ Մոտիկացան Վարուժին, 4 հատ սենց ջանավար տղա, Վարուժը արդեն մոտիկացան Վարուժին, ասեց՝ «Ты почему маленьких обижаешь?» Դե դու փոքր մոքր չէ, ժամանակ։ Ասում եմ, հիմա բոլորը սա խառնվել են օպերատորը, բանը, ասում են հումոր են կարում, էս բանը, ոնց որ խաղում են, էլի իրար հետ։ Առակիլի բիճոկ, եկաշ դիտո։ Էդ ինչ էր։ Ասում եմ, Վարուժ, հիմա բայց որ հանկարծ պահի տակ ասեի իրոք նեղացնում ես, ասում եմ, պատկերացրես, ես 4 աժդահա քեզ ինչ էին անում։